Հարություն, Մեծարգո պարոն քաղաքապետ, հարգելի ավականու անդամներ, Երևան քաղաքի ավականու համար 90-ա որոշմամբ ստեղծվել է Երևան քաղաքի աղբանության և սանիտարական մաքրման հիմնարկ, համայնքային հիմնարկը։ Երևան քաղաքի ավականու 106-ա որոշմամբ հաստատվել է հիմնարկի կառուցվածքը, աշխատակիցների թվականակը, հաստիկացուցակը և պաշտոնային դրույքաչափերը։ Հաշվի առնելով, որ Sanitec SP-ի հայաստանյան մասնաճյուղը և Sanitec International SP-ն արդեն ավելի քան 10 օր դադարեցրել է Երևան քաղաքի ոչ միայն աղբանության, այլ նաև սանմակերման բոլոր գործառույթները պայմանագրով իրեն վերապահված, և այդ գործառույթներին ամբողջությամբ իրականացնում է Երևանի սանմակերման հիմնարկը, որը հաստատված նախկին որոշմամբ որոշակի ռեսուրսների, աշխատանքային և հաստիկային ռեսուրսների շրջանակներում է գործում, և փաստացի նման գործառույթների իրականացման համար բավարար չի այդ հաստիկացուցակը և կազմը։ Նկատի ունենալով, որ հիմնարկի կողմից ծառայությունների իրականացման ծավալն ընդգրկում է ամբողջ քաղաքի, ինչպես ձմեռային մաքրման, սանմաքրման և աղբահանության գործառույթները, անհրաժեշտություն է առաջացել Երևանի քաղաքապետի կողմից սեփական պարտադիր լիազորումների իրականացումն ապահովելու նպատակով ընդունել ներկայացված որոշման նախագիծը։ Նախագծով նախատեսվում է հաստիկացուցակը համալրել նոր հաստիկակազմով, այդ թվում հավաքարարներ, բանվորներ, վարորդներ, որոնք կապահովեն մեր ամբողջ տեխնիկայի և նման աշխատանքի ծավալի շահագործմամբ։ Ընդհանուր հաստիկացուցակը կազմում է 647 միավոր, և ընդհանուր ամսական բյուջեն կազմում է 161 միլիոն դրամ։ Առաջարկում եմ հարցը դնել քննարկման։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, հարցեր զեկուցողին ես կխնդրեմ գրանցվեք։ Շնորհակալություն։ Դավիթ Խաժակյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, ցանկանայինք տեղեկանալ, առկա են արդյոք վերջնական հաշվարկներ, թե ընդհանուր առմամբ ամբողջ քաղաքի համար, մեր հիմնարկի գործունեության համար բյուջեից որքան գումար է նախատեսվում հատկացնել, հատկապես որ պետք է սկսենք բյուջեի քննարկումները 2020 թվի բյուջեի համար, և կարծում եմ արդեն պետք է լինեն թվական տվյալներ, որքան գումար է կազմում այն։ Շնորհակալություն, պարոն Խաժակյան, մեր նախնական հաշվարկները առկա են, պատրաստ են, և նախնական ծուցմամբ դրանք չեն գերազանցելու, առնվազն չեն գերազանցելու այն միջոցները, որը նախորդ տարիների բյուջեով նախատեսվում էր Sanitec ընկերությանը վճարելու համար, դրա առավելագույն սահմանաչափը շուրջ 5.2 միլիարդ դրամն է, սակայն հաշվի առնելով Sanitec ընկերության կողմից իրականացված աշխատանքների որակը համեմատության կարգով, մենք նույն գումարի շրջանակներում պատրաստվում ենք իրականացնել անգամներ ավելի լավ ծառայություն։ Շնորհակալություն։ Անի Խաչատյան, Տիկին Խաչատյան։ Շնորհակալություն, շեղվում եմ, իհարկե օրակարգային թեմային մոտ է, բայց շեղվում եմ նոյց օրակարգից, պարոն քաղաքապետ, այս պահին քաղաքապետանի դիմաց մեծ ակցիա է, որտեղից ես նորից կկրկնեմ այդ բառը, հերթական անգամ Sanitec-ը սաբոտաժային իրավիճակ է ստեղծել և իր աշխատողներին ուղարկել է այստեղ, ասելով, որ աշխատավարձը քաղաքապետարանի պահումների արդյունքում չենք կարող տալ և չի տվել աշխատողներին աշխատավարձ։ Մարդիկ վարկեր ունեն ու պատկերացնում ենք մարդկանց վիճակը, ովքեր չեն ստացել աշխատավարձ, մեր նորաստեղծ հիմնարկի տնօրենը իհարկե ներքևում առաջարկեց աշխատանք, ում կարող ենք ապահովել, բայց կա խնդիր, և ես կարծում եմ նաև այս աշխատավարձները չտալու համար մենք Sanitec-ին պետք է շատ խիստ գնահատական տանք, և նաև ուզում եմ հասկանալ, ինչով կարող ենք օգնել այս մարդկանց, որովհետև մի մասը խնդրեցին փոխանցել ձեզ, որ ժամանակին, երբ սանսեկտորները վերացան, թե ինչ խնդիր կար, և թաղապետարանները իրենց տրամադրել էին, թե ովքեր քաղաքապետանը կամ թաղապետարանները իրենց տրամադրել էին փաստաբաններ անվճար, ովքեր օգնել էին գոնե իրենց աշխատավարձները վերջնաժամկետներն անել, և այդ մարդիկ ինչ-որ կերպ մեր օգնությունն են ակնկալում, եկեք մտածենք, ինչով կարող ենք օգնել, որպեսզի այս ծանր աշխատանքը, որը իրականացրել են այս մարդիկ, և վարձատրվեն։
Շարժնակալ եմ Տիկին Խաչատրյան, իհարկե այս նույնը կա ելույթների բաժնում կարելի էր անել, բայց ոչինչ, որովհետև հարցը զեկուցողին էր տրված, հա, այս բաժնում, բայց ուղղակի արագ պատասխանեմ, անցնենք առաջ, ես տեղյակ եմ այդ ամենից եւ ասեմ ավելին, ինչն է հետարքիր, որ սանիտեկ ընկերությունը ոչ միայն հիմա է այս խնդիրը առաջացնում, ամբողջ տարվա ընթացքում մեզ գալիս են նամակներ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից, երբ սանիտեկը չի տալիս իրենց աշխատավարձները, ամբողջ տարվա ընթացքում սա տեղի ունենում, այսինքն սա ուղղակի շատ ճիշտ եք ասում, ուղղորդված երևի թե չեմ կարող։ Պարոն քաղաքապետ, բառացի ասել են սանիտեկի տնորենը Գարիկ ասացին, հա, աշխատողները ես չեմ ճանաչում, ասացին, ասել են քաղաքապետանը, չի տալիս գումարը, մենք էլ ձեզ չենք, գնացեք քաղաքապետանի դիմաց հանրահավաքարեք, սրանից են կողմելին ճուղորդում։ Շատ լավ, այսինքն այս ուղղորդումը ակնհայտ է եւ տարվա մեջ, երբ որ չկար ոչ մի դրամական խնդիրներ, այսինքն ֆինանսական, հա, խնդիրներ, երբ ամեն ինչ կարծես թե այսպես չակերտավոր ասեմ նորմալ էր, համենայն դեպս մեր վճարումները նորմալ գնում, մեր նույն խնդիրները անընդհատ առաջանում են, այնպես որ մենք ամեն անգամ բոլոր մարդկանց, բոլոր աշխատողներին, ովքեր դիմել էին մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, ովքեր դիմում են մեզ, մենք օգնություն ենք տալիս եւ հորդորում ենք սանիտեկին, որը վճարի եւ մեր կողմից, եթե պետք էր իրավաբանները ինք հատկացնում, որպեսզի մարդկանց այդ իրավաբանական օգնությունը ցույց տան, բնականաբար նույնը կարվի եւ այժմ շատ ցավում եմ, որ սանիտեկ ընկերությունը իր աշխատողներին, սա ոչ թե միայն սա ինձ համար անընդունելի է, որ որևիցե ընկերություն կատարված աշխատանքի համար չի վճարում իր աշխատողներին, շնորհակալություն։ Եվ հաջորդը Անահիտ Ասատրյան, Տիկին Ասատրյան, համեցեք։ Շնորհակալություն։ Իմ հարցը վերաբերվում է հաստիկա ցուցակին, եթե չեմ սխալվում, 150 հավաքարար է նախատեսված հաստիկա ցուցակով, ուզում էի իմանալ, ինչ հաշվարկ է կատարվել, կան արդյոք նորմեր պետականորեն գուցե սահմանված, թե մի հավաքարարը ինչքան տարածք պետք է սպասարկի, եթե չկա պետական, կա արդյոք քաղաքապետարանում մշակված նորմեր, եւ կբավարարեն արդյոք 150 հավաքարարը Երևան քաղաքը մաքուր պահելու համար։ Մենք նախատեսել ենք 150 հաստիկային միավոր հավաքարարների գործառույթի համար, հաշվի առնելով այն հանգամանքը, որ փողոցների սանմակրումը իրականացվելու է այլևս նորագույն տեխնիկայով, դրանք մեքենափոշեկուլներն են, որոնք փոխարինելու են հավաքարարների կողմից իրականացվող ծավալին, և քանի որ այդ մեքենաների օգտակար գործողության գործակիցը տասնյակ անգամներ ավելի բարձր է, քան մեկ միջին վիճակագրական արտադրողականության հավաքարարինը, ուստի նախատեսված նախկին հաստիկակազմը կրճատվել է մինչև 150-ը, ընդ որում 150 հավաքարարները մեքենաների արդեն մեկնարկման, հա, բացթողնման պարագայում իրականացնելու են ոչ թե փողոցների, այլ բակային տարածքների սանմակրումը, որը երբևէ տեղի չի ունեցել Երևանում սանիտեկ ընկերության պարագայում, եւ փողոցների ծավալը կկազմի, կկծածկվի մեքենաների կողմից, որպես գործարար սովորույթ ընդունված է եղել համարել 1800-ից 2000 քառակուսի մետրը մեկ հավաքարարի կողմից մաքրվող տարածքի, այս մեքենաները իրենց գործնեության արագությամբ շուրջ 15 անգամ գերազանցում են մեկ հավաքարարի մաքրման աշխատանքի արագությանը, գրեթե, ու ավելի քիչ բնականաբար, այսպես ռեզերվով նախատեսվել են համապատասխան թվաքանակով մեքենաներ, որոնք կբացածկեն այս բացը։ Ես ուզում եմ նաև ավելացնեմ, որ այն ծավալը, որը ես նշեցի, որը ի շրջանակներում մենք իրականացնելու ենք աղբահանության գործառույթը, քաղաքի և սանմակրման, այդ ծավալի մեջ ներառված է լինելու նաև մեր կողմից ձեռք բերված սանիտարական հատուկ տեխնիկայի տարեկան ամորտիզացիայի գումարը, այսինքն այդ մեքենաները կմաշվեն և այդ մաշվածքը կներգրավի այն գումարի մեջ, որը մենք նախատեսում ենք ամբողջական ծավալի համար։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, եւ պարոն քաղաքապետ, ես էլ եի գրանցվել, ճիշտ ասած հարցին։ Հա, բայց դեր կհասնի, շուտ։ Չէ, որ ասիք վերջին հարցը, դրա համար ասի, շնորհակալություն Երևան։ Լավ, շնորհակալ։ Ես էլ ասում, վերջին հարցը չեմ ասել, այդպիսի արտահայտություն։
Օակյասի շնորհակալություն, հաջորդ հարցը Գրիգորի Երիցյան։ Պարոն Սարգսյան, ինձ հետաքրքրում է, արդյոք սանիտեկի հետ շարունակվում են ինչ-որ բանակցություններ, այն օրվանից ի վեր ինչ դադարեցվել են աշխատանքները, թե կարող ենք համարել, որ այս ընկերությունը այլևս գոյություն չունի և ամբողջ պատասխանատվությունը այսուհետ աղբահանության քաղաքապետարանի դեմս հիմնարկի վրա է։ Սանիտեկի հետ գործընկերային հարաբերությունները պայմանագրով նախատեսված գործառույթների շրջանակներում զրոյին հավասարված, չկան նման գործառույթ իրենց հետ, բանակցությունները այլևս դադարեցված են և այս պահին մենք ուղղակի իրականացնում ենք քաղաքապետի պարտադիր լիազորությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն և Ռիպսիմե Արաքելյան, ԲԿ խմբակցություն համեցեք։ Թյուրիմացություն էր եղել, պարոն քաղաքապետ, ինձ թվաց ինձ չեք ուզում ձայն տալ։ Պարոն Սարգսյան, երեկ մենք իհարկե նաև քննարկել ենք այս հարցերի շրջանակը, մի շարք ինձ ուզող հարցեր ձեզ տվել եմ, բայց իմ գործընկերն էլ ինձ քիչ առաջ հուշեց, 150 հավաքարի դեպքում կցանկանայի մի փոքր պարզաբանում տայք, բակային տարածքները արդյունքում մեր ընկերությունն է, չէ՞, արդեն սկսելու իրականացնել, որը նախկինում սանիտեկը չի կատարել։ Այս պարագայում համատիրությունների գործառույթը ինչով է սահմանափակվում, հա, իրենք այլևս չեն անելու այդ աշխատանքները, թե նրանք շարունակելու են իրենց ֆունկցիան կատարել և զուգահեռ մեր համայնքային ընկերությունն էլ օգնելու են նրանց, ինչպես է սա իրականացվում, և ներողություն երկրորդը, այստեղ հաստիկացուցակի փոփոխության մասով աշխատավարձների մի քանի հաստիկի բարձրացում ես նկատեցի, անկեղծ ասած, խոսքը վերաբերում է վերահսկողության պատասխանատու այդ 3 հաստիկը չի ավելացվել, սակայն աշխատավարձը 50,000-ով ավելացվել է, ինչ մոտիվացիայով է սա արվել, կխնդրեի մեկ էլ սրան անդրադառնալ, շնորհակալություն։ Պատասխանեք այդ առաջ։ Խնդրում եմ, բայց մեկ հարցով սահմանափակվենք, հարգելիներս, այդպես ճիշտ չի։ Երկրորդ հարցը պատասխանեք, պարոն Սարգսյան։ Եթե տկարջատեղյակ եք, մենք վերջին օրերին լրացում ուղարկեցինք օրակարգին ներկայացված հարցի հավելվածի տեսքով, նախատեսված էր եցերեկային և գիշերային ռեժիմի խմբավարներ և մեկ պատասխանատու գծային, բայց սանհիմնարկի հետ քննարկումների և վարչական շրջանի ղեկավարների հետ քննարկումների արդյունքում անհրաժեշտություն առաջացավ եւս մեկ հաստիկ ավելացնել այդ աշխատանքների մեջ, այսինքն 2 գծային պատասխանատու յուրաքանչյուր վարչական շրջանի համար եւ 2 խմբավար։ Հաստիկի աշխատավարձի ավելացման պահանջը եղել է սանմակերման հիմնարկի ղեկավարության կողմից, կապված նրա հետ, որ աշխատանքի ծավալը բավական մեծ է եւ խոսքը վերաբերում է գիշերային աշխատանքների մասին, որը գիշերային ռեժիմի աշխատանքը առանձին դրույքաչափով և գործակցով պետք է վարձատրվի աշխատանքային օրենսդրության պահանջներով։ Շնորհակալություն, իսկ առաջի հարցին շատ հետաքրքիր և ճիշտ հարց եք տալիս Տիկին Արաքելյան, ես անձամբ, հա, մենք հիմա ասում ենք, մենք սկսելու ենք բակային տարածքներ և այլն, բայց ես անձամբ հաշվի առնելով բոլոր զարգացած քաղաքների օրինակը, դեմ եմ, որ քաղաքապետարանը իրականացնի այս գործունեությունը, որովհետև ամբողջ աշխարհում դա անում են այո համատիրությունները, իրենց վրա է դրված, այստեղ պետք է այս պահին, քանի որ այդ պրակտիկան չկա, մենք այնուամենայնիվ չպետք է, հա, մենք խորհրդակցելու ընթացքում, որոշներ կայացնելու ընթացքում պետք է ապահովենք Երևանի մաքրությունը, մենք դա անելու ենք, բայց ընթացքում նաև պետք է բարձրացնել համատիրությունների, պարտականությունների, հա, այսպես ասեմ, որովհետև բոլորը իրենց իրավունքների մասին այսօր խոսում են, բայց պարտականությունների մասին բոլորը մոռացել են, և այստեղ պետք է բերել ընդհանուր դաշտ այս ամեն ինչը և քննարկել, ես սա ինչու եմ ասում, որ ես այո արձանագրում եմ, որ մենք դա անելու ենք, բայց նաև ուզում եմ ասել, որ պետք է քննարկումներ լինեն, որպեսզի ավելի շատ իրենց վրա վերցնեն համատիրությունները և իրապես սկսեն աշխատել, և ոչ միայն այս մասով, ասեմ ձեզ։ Ռեպլիկի կարգով, պարոն քաղաքապետ, քանի որ մենք գիտենք, որ համատիրությունների
մասով մենք չունենք հալի ազորություններ վերահսկելու եւ այլն, հա, սա ընտրովի կառույցներ են, այսպես ասած, ինչպես են կարողանալու այդ համագործակցությունը իրականացնել եւ այդ մաքրության աշխատանքները համատեղելի դարձնել միասին։ Ինչպես եք պատկերացնում այս մասով։ Տիկին Արաքելյան ջան, դրա համար էի ասում, սա քննարկումների, հա, եւ նաեւ միգուցե օրենսդրական փոփոխությունների փուլ է լինելու, որը ժամանակ է տանելու եւ այդ ժամանակ բնականաբար որպեսի ապահովենք մաքրությունը, մենք դա անելու ենք։ Հենց կգանք ընդհանուր կոնսենսուսի մեր բնակության հետ այդ մասով, արդեն կսկսենք գործել այլ ոչով, կարող կիսենք պարտականություն, ես չգիտեմ, կարող ինչ-որ տոկոսային հարաբերություններ լինի, հա, 60%-ը մենք ենք անում, 40%-ը իրենք, համենայն դեպս, բայց պետք է ներգրավվածություն լինի նաև նրա համար, երբ դու ինքդ մաքրում ես ինչ-որ մի տարածք, առնվազն գոնե ինքդ չես ուզում աղտոտել այդ տարածքը հետագայում։ Շնորհակալություն։ Եվ պարոն քաղաքապետ, ներողություն եմ խնդրում, ես այս համակարգը մի քիչ չհավանեցի, որովհետև հիմա տեսեք, դու գրանցվելուց հետո փակել եք գրանցումը, բայց պարոն Սարգսյանի պատասխանից հետո ինձ մոտ ևս հարց առաջացավ, եւ եթե թույլ կտաք, դե դրա համար մեկ կանոնակարգ ունենք, առաջ ստացվում է, հիմա չի ստացվում, դուք պետք է նախորոք հարց, այդ հետո հարցը դուք նախորոք պետք է կանոնակարգում այդպես էլ նշված է, գրանցվում ենք հարցերի համար եւ բոլոր հարցերը արդեն գրանցվածներ են տալի, եթե այդ ընթացքում չեք գրանցվել, այս պահին հարց տալ չեք կարող, սա իրոք մեր միայն բխում է մեր կանոնակարգից, մենք հատուկ կանոնակարգով ենք արել, որ ոչ մի շեղում չլինի, այնպես որ ես խնդրեմ, բարի, ես ելույթի համար կգրանցվեմ, այո, իհարկե կարող եք, շնորհակալություն։ Հարցերը սպառվեցին այս պահին, Հայկի ձեկուցող ֆինանսավարկային տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Լևոն Հովանեսյան, պարոն Հովանեսյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի պարոն քաղաքապետ, այս հարցին մենք տվել ենք դրական եզրակացություն։ Եղավ, շատ շնորհակալ եմ, հարցեր Հարակից ձեկուցողին, ձեռքով կարող ենք բարձրացնել, եթե հարցեր կան, հարցեր չկան եւ ելույթներ, խնդրեմ համեցեք, գրանցվեք։ Շնորհակալություն։ Ելույթների համար ավականու 7 անդամ է գրանցվել, սկսենք, Արման Անտոնյան, իմ քայլը խմբակցություն, համեցեք։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ, ես այստեղ ուզում եմ բարձրաձայնել իմ այն մի մտահոգության մասին, ինչ անգամ միջև ավականու անդամ լինելն է ամենուրեք բարձրաձայնում, մենք մենաշնորհային արդյունքում եկանք այն իրականության, ինչ որ մենք հիմա արդեն ունենք, այսինքն սանիտեկի գործունեության արդյունքում, որ ինքս եւ որպես Երևանի բնակիչ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ որպես Երևան քաղաքի ավականու անդամ որակում եմ ոչ միայն սխալ մենեջմենթի եւ կառավարման արդյունք, այլ նաեւ վերջին օրերի փաստերի արդյունքում, այստեղ տեսնում եմ միտումնավոր գործընթաց պետությանը համայնքին վնաս պատճառելու միտումով, դիցուկ մենաշնորային գործնեության արդյունքում, օրինակ Պողոսը կարող է միտումնավոր ջուր չմատակարարել, Պետրոսը միտումնավոր իր տրանսպորտային միջոցը չվարել, եւ արդյունքում մենք ունենանք առասարակ հաոսային վիճակ, եւ այս ամենից ելնելով ողջունելի է եւ գնահատելի, որ ստրատեգիական բոլոր ուղղվածությունները պետք է լինեն կառավարելի պետության այս պարագայում մասնավորապես համայնքի կողմից, ինչի ուղղությունը դուք որդեգրել եք, ինչի համար շնորհակալություն, եւ որպես վերջաբան իմ ելույթի ուզում եմ հորդորել ձեզ եւ մեր իրավաբաններին, եթե կա արդյոք նմանատիպ գործընթաց հոդված պետությանը միտումնավոր, պետությանը համայնքին միտումնավոր վնաս պատճառելու ինչ-որ մի հոդված կամ գործընթաց, կիրառենք նաև այս ամենը սանիտեկի նկատմամբ, ինչ արդարացի է և պահանջված, որը նաև օրինակ կլինի այլ մենաշնորհային կազմակերպությունների, որոնք միգուցե իրենց մտքում կփորձեն նմանատիպ սաբոտաժ կամ նմանատիպ գործընթաց կազմակերպել համայնքի նկատմամբ։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ, պարոն Անտոնյան, Էրնեստ Ավանեսով, իմ քայլի խմբակցություն, համեցեք։ Շնորհակալություն,
հարգելի գործընկերներ, ուզում եմ խոսեմ Մալացա Սեբաստիա վարչական շրջանում աղբանության եւ սանիտարական մաքրման հարցերի հետ կապված եւ մասնավորապես ուզում եմ նշեմ, որ 90 Շերամի փողոցի 99 105 107 109 շենքերի Բակային եւ Վիետնամասի սանիտարական մաքրման աշխատանքները արդեն որևէ ամիսն է, որևէ կերպով չեն իրականացվում եւ փաստացի հատկապես այն հատվածներին, որտեղ երեխաներ են խաղում, ուղղակի հակասանիտարական վիճակ է եւ ես մի քանի անգամ փորձել եմ այդ հարցին լուծում տալ եւ բնակիչների խոսքը հասցնել տեղ, սակայն խնդիրը չի լուծվել եւ ես առիթից օգտվելով ուզում եմ այստեղից բարձրաձայն եւս մեկ անգամ այս խնդրի մասին ասել, որպեսզի հնարավորն է շուտ այդ հարցը լուծվի, երբ որ դուք պարզապես այցելեք այդ հատված, դուք կտեսնեք ուղղակի անզեն աչքով այդ խնդիրը։ Եվ երկրորդը, ինչ կապված է սանիտեկի վերջին շրջանում աշխատանքների հետ նաև կապված, հա, այն ինչ որ ինքը անում էր, հատկապես կամազներով եւ տրակտորներով բազմաթիվ շենքեր համայնքում, որոնք ունեն աղբատարներ, այդ շենքերի աղբատարների երկաթյա դռները պարզապես տրակտորի կոշով մցնելով այդ հատվածից աղբահանելու ընթացքում պարզապես կոտրվել են եւ այդ շենքերը կիսա ջարդված, կիսափակված եւ պատկերացեք կենթանների մուտքը եւ ելքը այդտեղից ինչպես է տեղի ունենում եւ երբ որ դիմում ես համատիրություն, այ քիչ առաջ խոսում ենք նաեւ համատիրությունների մասին, իրենք ասում են խնդիրը սանիտեկի դաշտում է, լուծումը այդտեղ է, այդտեղ ասում են մենք խնդիր լուծող չենք նման, այսինքն նման հարցեր կան, որոնք նույնպես կարծում եմ պետք է լուծվեն սանիտեկի հետ այդ վերջնահաշվարկի ժամանակ, փաստացի նման խնդիրները հրատապ լուծելու կարիք կա, շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ պարոն Ավանեսով, դուք շատ ճիշտ եք եւ ոչ միայն Մալացիա Սեբաստիայում, շատ հարցներ ես ինքս գիտեմ եւ ինչպես պարոն Սարգսյանը քիչ առաջ նշեց, գրեթե սանիտեկ ընկերությունը բակային տարածքները վերջին ամիսներին կամ ավելի շատ ավելի երկար, հա, ժամանակահատվածում չեր սպասարկում եւ այո, ես ինքս էլ շատ հարցներ գիտեմ եւ ինքս էլ այցելել եմ տարբեր հարցներ, քանի որ շաբաթ կիրակիները ծախսում եմ հենց դրա համար, որ շրջայցեմ անում քաղաքում, ինքս անձամբ տեսնելու իրավիճակը, կապված ձեր երկրորդ հարցի հետ, այո, շատ ձեզ հետ համաձայն եմ, համատիրություններ, այստեղ որ ասում են մենք այստեղ կապ չունենք, հենց իրենք կապ ունեն, հենց շենքին, հա, այդ համատիրությունը այն շենքում, մեր շենքի, չգիտեմ, մուտքը, կտուրը, ամեն ինչը շենքի մեջ ինչ գտնում է իրենցն է, եւ եթե ինչ որ մի ընկերություն, հա, X ընկերություն վնասել է իրենց գույքը, ապա իրենք պետք է պահանջեն այս ընկերությունից, որպեսզի իրենք փոխհատուցեն։ Այստեղ մենք որ ուզենանք էլ իրավական մասով իրավունք չունենք փոխհատուցում պահանջել որպես քաղաքապետան, դա իրենց գույքն է եւ իրենք իրենց գույքի համար պետք է փոխհատուցում պահանջեն։ Այսքանը, շնորհակալություն։ Դավիթ Խաժակյան, լույս խմբակցություն, համեցեք պարոն Խաժակյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ամեն անգամ կրկին արձանագրում ենք, որ անհրաժեշտություն կա խոսելու աղբանության խնդրից։ Ես ամեն անգամ իմ մեջ որոշում եմ, որ մեր հեռուստադիտողն էլ եւ մեր բնակիչներն էլ ձանձրացել են նաեւ ինձնից լսելու այս խնդիրների մասին, բայց հատկապես երեկ, երբ վարչապետը եւս խոսեց այդ խնդրից, չեմ կարող ես մեր գործը չշարունակել։ Սանիտեկի գործառույթների մասով կարծում եմ ամեն ինչ պարզ է, պարզ էր նաեւ նախորդ տարի, եւ մենք արձանագրել էինք, որ պետք է ներգրավի աղբահանության մյուս օպերատորը, եւ ես այդ առումով ցանկանում եմ ձեզ հիշեցնել 2019 թվականի զարգացման ծրագիրը, որը հաստատվել է այս դահլիճում ավականու այս գումարման կողմից, որտեղ հստակ նշվում է, որ բաց եւ թափանցիկ մրցույթի միջոցով պետք է ներգրավել աղբահանության օպերատորի, ուստի որպեսզի մենք post-factum չարձանագրենք, որ մեր զարգացման ծրագրից որևէ դրույթ չենք իրականացրել, որովհետև նաև պետք է քվեարկենք
զարգացման ծրագրի կատարողականի համար ես հիշեցնում եմ այս կետը, դեռևս մենք ունենք 1 եռամսյակ եւ բաց եւ թափանցիկ մրցույթը, ինչպես որ նշված է զարգացման ծրագրում, կարծում եմ պետք է կայանա։ Մենք խոսեցինք նաև մեր կարիքների մասին աղբանության հետ կապված, դեռևս մայիս, հունիս, հուլիս, օգոստոս ամիսներին, երբ հարց էր հնչում, թե ինչու է աղբանության վիճակը վատ այն կոնտեքստում, որ մենք այլևս սանիտեկից ակնկալիքներ չունենք, ասում էինք, որ սպասեք, մեր աղպատար մեքենաները կգան, մրցույթը երկարեց, պատճառը դրանում էր, նաև որոշ ակնարկներ էին հնչում, թե ինչ պատճառներով այդ մրցույթը երկարեց։ Ես հիմա մի արձանագրում եմ ցանկանում կատարել։ Մենք այս պահին արդեն մի քանի օր է, կարծում եմ, եթե ոչ շաբաթներ, ունենք մայրաքաղաքում գործող 24-ից ավել աղպատար մեքենա։ Ես հիշեցնում եմ, որ գնումը, որը հայտարարվել էր փետրվար ամսին, վերաբերում էր 24 աղպատար մեքենաներին, ինչը նշանակում է, որ եթե մենք նույնիսկ ամառվա սկզբին ունենայինք այդ 24 աղպատարները, խնդիրը կարգավորված չէր լինելու։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ մենք անընդհատ վազում ենք իրավիճակի հետևից և շարունակելու ենք վազել, որովհետև աղբանության հիմնարկ, ինչպես ես ասում էի, կառավարման տեսանկյունից բարդ է լինելու, յուրաքանչյուր հաջորդ փոփոխություն ավականու կողմից որոշում է պահանջելու, անընդհատ մրցույթ է պահանջելու, և փաստորեն մենք ամեն հաջորդ նման քայլին սպասելու ենք այդ ընթացակարգերին։ Սա նշանակում է, որ կարիքների գնահատում մենք ի սկզբանե տարեսկզբին ճիշտ չենք իրականացրել, և կարծում եմ, որ դեռևս շատ վերանայումներ են լինելու, ինչը կլուծվեր, եթե հենց տարեսկզբին այդ բաց և թափանցիկ մրցույթը հայտարարված լիներ և ներգրավեր աղբանության նոր օպերատորի։ Մի քանի բան կապված սանիտեկի հետ իրավական հարաբերություններում, անխոս պետք է պայմանագիրը լուծվի, և եթե առաջ մենք խոսում էինք 1 պայմանագրի մասին, հասկանալի է, որ արդեն խոսքը գնում է ամբողջ քաղաքի աղբանության գործընթացից սանիտեկին ազատելուն, և մի խնդիր կա, որը ես տեսնում եմ, դա հաջորդ ամիսների վճարումն է։ Եթե նախորդ ամիսների այդ 380 միլիոն դրամը տուգանքների և ձախողման ծանուցումների միջոցով էր իրականացվել, ես դժվարանում եմ պատկերացնել, թե հաջորդ ամիսների դիմաց չվճարումը և որքան հասկանում եմ քաղաքապետարանը սանիտեկի գործառույթները չկատարելու համար պլանավորում է առհասարակ վճարում չիրականացնել, ինձ համար խնդիրը դրա իրավական ձևակերպումները, որովհետև մի բան է, որ բնակիչները և մենք տեսնում ենք, որ սանիտեկը ձախողել է ամբողջ գործընթացը, մի բան է կարողանալ դա այնպես իրավական առումով փաթեթավորել, որպեսզի մենք հետագայում որևէ ատյանի դատարանում խնդիրներ չունենանք։ Սա այս մասով։ Եվ ինչ վերաբերում է համատիրություններին, ամփոփելով նաև ասեմ, որ մենք քննարկեցինք ավականու մեր գործընկերների հետ համատիրությունների վերաբերյալ օրենքի փոփոխությունը, և մեր քննարկումները տեղափոխվել են արդեն ազգային ժողով, բայց ես կարծում եմ, որ մենք ունենք նաև ձեր աջակցության, ոլորիտ աջակցության կարիքը, որովհետև մի այսպիսի խնդիր եմ տեսնում, որքան ակտիվանում են համատիրությունների բարեփոխումների շուրջ քննարկումները, այդքան նվազում են վճարումները և թեր հավաքագրումը ավելի են վեծանում, և համատիրությունները ավելի շատ են դժգոհում, որ չեն կարողանում կատարել իրենց ֆինանսական պարտավորությունները։ Մենք կարծում ենք, որ պետք է հասցեատեր լինենք այդ խնդրին, մեր ռետորաբանության մեջ լինենք զգուշ, և միանշանակորեն չասենք, որ պետք չէ բնակիչների կողմից որևէ ֆինանսական պարտավորություն չկատարել, բայց մյուս կողմից այս հրատապ բարեփոխումը պետք է կյանքի կոչենք, ուստի ես նաև ձեր ակտիվ աջակցությունն եմ ակնկալում, որպեսզի գոնե այս տարի ունենանք մի ամփոփիչ փաթեթ, որը լայն քննարկումների կընթարկվի և հնարավորինս սեղմ ժամկետներում կընդունվի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաժակյան, իմ խնդրանքը մնալ ժամանակի մեջ, մի 30-40 վայրկյան ավել էր 5 րոպեից, ես նաև հորդորում եմ բոլորին, որպեսի նիստը արդեն ժամը 1-ն է մոտենում, հասցնենք նիստի ժամանակ բոլոր հարցերը քննարկել։ Կարճ անդրադարձ ուղղակի, այո, դուք բազմիցս հայտարել եք, հա, սրա մասին, որ այստեղ ասել եք, այն ինչ որ մենք պլանավորել ենք, դա
մենք հենց հիմա իրականացնում ենք, եւ սա իրականացման փուլում է։ Երկրորդը, երբ որ դուք ասում եք երկրորդ օպերատոր, պարոն Խաժակյան, դուք պետք է որ իմանաք գնումների մասին օրենքով, քանի գործող պայմանագիր կա, երկրորդ օպերատորի համար չեն կարող մրցույթ հայտարարել, ուստի որպեսզի երկրորդ օպերատորի համար մրցույթ հայտարենք, մենք պետք է խզենք այս պայմանագիրը։ Այդտեղ շատ բնական հարց է առաջանում։ Եթե մենք խզում ենք պայմանագիրը սանիտեկի հետ, ենթադրենք հունվարին կամ փետրվարին, հա ինչպես դուք նշում եք, այս ամիսների ընթացքում ով էր կազմակերպելու աղբահանություն եւ սանմակրումը Երևան քաղաքում։ Սա շատ կարեւոր հարց է, որովհետեւ այդպիսի ընկերություն գոյություն չունի եւ քաղաքն էլ պատրաստ չէր այդ աշխատանքները իրականացնել։ Իսկ ինչ վերաբերում է 24 մեքենայի կամ 26 մեքենայի դեպքում, ինչպես է լինում, լավ են քաղաքում թե վատ են քաղաքում, նախ այն ժամանակ, երբ որ մենք խոսում էինք, նույնպես խոսում էինք, որպեսի հրդեհներ, հա, հանգցնելու մասով, այսինքն սանիտեկ ընկերությունը գործող ընկերություն է, աշխատում է, մենք պետք է կողքից այնինչ ինքը չի անում, բնականաբար դուգանենք եւ հասցնենք 100%-անոց ավարտի, եւ հիմա իրավիճակը կտրուկ փոխվել է, երբ ամբողջ քաղաքի աղբանությունը միանգամից ընկել է մեր աղբանության եւ սանմակրման հիմնարկի ուսերին։ Սա շատ տարբեր կատեգորիաներ է, կարծում եմ, եւ բացի դրանից, եթե անգամ ամեն ինչը մի կողմ դնենք, յուրաքանչյուր ընկերություն իր ստեղծումից միջև աշխատանքի անցնելը մոբիլիզացիոն ժամանակահատված է իրեն պետք, որպեսզի մոբիլիզանա ոչ միայն տեխնիկայով, այլ նաև վարորդների հմտությունները, բանվորների հմտությունները, այդ նույն վերահսկողների հմտությունները, սա շատ կարևոր է, որ ժամանակ է պետք, որպեսզի այս ամեն ինչ անել։ Մենք գործում ենք ճգնաժամային կարգով, դուք դա շատ լավ գիտեք, եւ բացի դրանից ինքը ընկերություն եւ ինչպես եւ աշխարհում բոլոր ընկերությունները ապրող մարմին է, գործող մեխանիզմ է, եւ պարբերաբար, այո, փոփոխություններ էլ պետք է լինեն, այս կողմ էլ մի քիչ կգնա, մի քիչ էլ այն կողմ էլ կգնա, եւ ես կարծում եմ շատ ճիշտ որոշում է լինել հենց հիմնարկով հանդես գալ, ոչ թե ՓԲ-ով, ինչպես դուք առաջարկում էիք, որովհետեւ այդտեղ նաեւ ֆինանսական առումով մենք մեծ բոնուսներ ունենք։ Շնորհակալություն, համեցեք պարոն Խաժակյան, բայց ժամը 1-ն է, կարճ կապենք, որ գնանք։ Հակիր շարժական, հա, պարոնարության, ինչ վերաբերում է, թե ով պետք է իրականացներ աղբահանությունը, եթե պայմանագիրը լուծվեր, կարծում եմ դուք տեղյակ եք եւ պայմանագրին ծանոթ եք, պայմանագրի անցումային դրույթներում դա հստակ նախատեսված է, եւ դա պետք է շարունակեր իրականացնել սանիտեկը, որպես իր պայմանագրային պարտավորություններ, նախքան պայմանագրի լուծարման ժամկետի ավարտը։ Այդ անցումային շրջանը պայմանագրով նախատեսած է, ինչ վերաբերում է նաև այս գործընթացին մեքենաների ձեռբերման, ես կարծում եմ, որ դուք մինչև վերջ ձեր լուծումը չեք ասում, որովհետև ենթադրենք պայմանագրի լուծարման այդ դրույթը, որ պետք է լուծվեր, նոր մրցույթ կնքվեր, մեր օրենսդրության պահանջն է։ Այդ դեպքում կարող եք արդյոք դուք հստակ հայտարարել, որ նոր մրցույթ 2019 թվականի զարգացման ծրագրով այս ավականու կողմից հաստատած կայանալու է։ Դա պետք է որոշի ավականին, հարգելին, դա ձեր հենց որոշելիքն է, մեր բոլորիս որոշելիքն է, որոշումները կարող են լինել մի սիտուացիայում ուրիշ ձև, երկրորդ սիտուացիայում ուրիշ ձև, սա մեր որոշելիքն է։ Համենայն դեպս ես այս պայն փոփոխություն ինքս անձամբ չունեմ իմ մեջ, հա, ես գտնում եմ, որ պետք է առնվազն երկու օպերատոր գործի քաղաքում, հա, թե մեկը հիմա համայնքային է, մյուսը մասնավոր է, հա, թե այն ժամանակա երկու մասնավոր թե մյուսը, բայց ես գտնում եմ, որ առնվազն մեկը համայնքային պետք է լինի, որպեսզի մենք ունենանք կոնտրոլ, եւ կյանքը դա ցույց տվեց, եւ այնինչ որ դուք ասում եք, որ կարող ենք այն ժամանակ անել, եւ դրույթներով պայմանագրի նախ դա շատ մի փոքր, ես ձեզ ասեմ, նաեւ ավելին, եւ պարոն Համբարձումյանը կվկայի, որ այդպես մի փոքր, այդպես էլ այդպես չի, ինչպես դուք ասում եք, այնտեղ շատ հարցական է, բայց անգամ եթե ընդունենք, որ դա այդպես է, հենա տեսնում ենք, հիմա էլ գործող պայմանագիր կա, ինչ չեն աշխատում։ Դա հələ ճգնաժամային պետք է աշխատեն։ Հիմա գործող պայմանագիր կա, մարդկանց գումարները տալիս ենք, ընդամենը 9%-ի չափով տուգանել ենք իրենց չարված աշխատանքի համար, եւ մենք տեսնում ենք, էլի, ինչ տիպի չեն արել իրենց աշխատանքը։ 9%-ի չափով տուգանել ենք, իրանք արդեն չեն աշխատում։ Իսկեն պարզ է, չէ՞, դառնու, որ հունվար փետրվարին մենք թեկուզ եւ ձեր ասածով անցնենք ճգնաժամային այսպիսի կառավարման, եւ բնականաբար իրենք թերանալու են, եւ մենք պետք է տուգանենք, այդ կանգնեին իրենց գործունեությունը կկանգնացնեն, եւ մենք բարի դեմքերով, սենց զարմացած կհայտնվենք մի հատ այնպիսի կոլապսի առաջ, որ կյանքում կներեք դրա տակից դուրս չէին գա։